Բան քաղաքապետ, վերջին ամիսներին դիլիջանցները բողոքում են, որ ձեզ մոտ ներքաղաքային տրանսպորտը թանկացել է։ Ինչն է պատճառը և ինչու է նման որոշում կայացվել։ Ներքաղաքային տրանսպորտը չի թանկացել մեզ մոտ։ Ոչ, վերջին երկու ամսում, այսինքն դա իրականացվել փետրվարին, մոտավորապես արդեն 6-7 ամիս է, և դա իրականացվեց, քանի որ բոլոր մեքենաները փոխվեցին, ավտոբուսները ձեռք բերվեց նոր ավտոբուսներ, և շահագործում արդեն իսկ վնասակար էր, և այսօր արդեն նորմալ շահագործում են նոր ավտոբուսները։ Երևանում էլ կան նոր ավտոբուսներ, սակայն ուղևարձը չի թանկացվել։ Ինչն է պատճառը, այսինքն այդտեղ պայքար չկար, դա էր պատճառը, որ թանկացած ձեզ մոտ։ Պայքարի որևէ խնդիր չկար, պայքար կար, բայց այնուամենայնիվ քաղաքի ռելեֆային պայմաններից ելնելով մեր ավտոբուսները հիմնականում նաև աշխատում են ոչ թե գազով, այլ բենզինով, հատվածներ ունեն որ բենզինով և դիզվառելիքով, որ ստիպված բերեցին թանկացումը։ Վերջին շրջանում որոշ կառույցներ բացվեցին, օրինակ միջազգային դպրոցը և այլն, նաև կենտրոնական բանկը ունի մասնաճյուղ Դիլիջանում։ Կասեք, դիլիջանցների քանի տոկոսն է այդտեղ աշխատում, որովհետև դիլիջանցները դժգոհում են, որ հիմնական աշխատակիցները Երևանից են ընդունում։ Երկու կառույցների աշխատողների մոտավորապես 80%-ը հիմնական դիլիջանցներ են, այն մասնագետները, որ մենք ունենք Դիլիջան քաղաքում, դա բանկային համակարգի կամ միջազգային դպրոցի դասախոսական կազմը, թեկուզ այս պահին մենք ունենք նաև միջազգային դպրոցում երկու դասախոս աշխատողներ դիլիջանցներ, այսինքն այն բնակավարները, որտեղ որ մրցույթային է և մեր քաղաքացիները կարողանում են ապահովել այդ չափորոշիչները, միանշանակ երկու կազմակերպությանն է, թե միջազգային դպրոցին, թե կենտրոնական բանկին ձեռք է տալիս, որ հենց մեր տեղից ունեն աշխատողներ։